ուշահիր անսահմանափակ դրամական մրցանակներ եւ անվճար սփիններ։ Աջարապետ.am միշտ ստացիր ավելին։ Սարգելի հեռուստադիտողներ, 24 TV ուղիղ եթերում այցեքարտ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ներքաղաքական զարգացումների մասին այսօր զրուցելու եմ Իմքալը Դաշինքի պատգամավոր Հովիկ Աղազարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև։ Շնորհակալություն հրավերն ընդունելու։ Շնորհակալ եմ։ Պարոն Աղազարյան, ամենասպասվածից սկսենք։ Հարցերը շատ են, վերջին շրջանում մի շարք հայտարարություններ է արվում ուշագրավ թե Փաշինյանի կողմից եւ ի դեպ թե ձեր կողմից վերջին հարցազրույցում մասնավորապես, ինչը հետաքրքիր է այնքանով, որ երկուստեք արժանանում եք քննադատությունների, հա, եւ ձեր թիմակիցների եւ ձեր ընդդիմախոսների կողմից։ Բայց սկսենք մարտի 1-ին ընթառաջ Փաշինյանի հայտարարությունից, երթ է կազմակերպվելու։ Սա եվս քննադատվեց ասելով, որ դուք այս կերպ մեր պատմության այս ողբերգական էջը քաղաքականացնում եք։ Ունեք մեկնաբանություն։ Ես կազմակերպում եմ ոչ թե պետական մակարդակով, այլ մեր կուսակցության մակարդակով, մեր կուսակցության նախաձեռնությունների շրջանակներում, ինչ է որ մենք արել ենք ամեն տարի։ Եվ հետևաբար այստեղ քաղաքական երանգ տալ, ես չեմ կարծում, որ տեղին կլիներ, որ մենք արել ենք սա ամեն տարի, եւ այս տարի նույնքեր անելու ենք այդ քայլը։ Այս տարի դուք իշխանություն եք, ներկայացնում եք պետություն։ Դե գիտեք, ինչ շատ հետաքրքիր է, էլի միշտ քննադատական խոսքերը որ հնչում են, ինչ որ արվում է, միշտ ընդդիմախոսը կարա դրան հակառակ ասենք փաստարկներ բերի եւ ասի, դուք իշխանություն եք, խեք այսպես անում, դուք իշխանություն եք, ինչ եք այսպես անում, բայց կարևորը այն է, որ մենք հնարավորինս հետևողական ենք մեր պահվածքի մեջ, եւ հետեւաբար ես կարծում եմ, որ մենք եթե չանեինք, մենք չէինք լինի ուղղակի։ Բայց համաձայն չեք, որ այն ինչ կարելի է ընդդիմադիր գործ չին, չի կարելի արդեն պատգամավոր օրինակ Հովիկ Աղազարյանին։ Միանշանակ համաձայն եմ այդ տեսակետի հետ, ես այդ բազմիցս առիթ եմ ունեցել այդ տեսակետը հիմնավորելու, բայց նորից եմ կրկնում, սա այդ դեպքը չի, այստեղ մենք ցույց ենք տալիս մեր հետևողականությունը մարտի 1-ի հետ կապված թե զոհերի նշատակը հարգելու իմաստով, թե հետագայում նրանց հետ կապված որոշակի միջոցառումներ իրականացնելու իմաստով, եւ թե հետամուտ լինելու, որպեսզի այն բացահայտվի եւ մեր պատմության այդ սևեջը բոլորիս համար արդեն բազմի իր մանրամասներով, որպեսզի մենք այն թողնենք պատմության գիրկը որպես մի ցավալի բան ու ազդ գնանք առաջ։ Մի հարց էլ այս մասով ու անցնենք առաջ, հա, այսօր մարտի 1-ի գործը իրավական դիրույթում է, պարոն Աղդարյան, չի, իհարկե չի, դա չի նշանակում, որ քաղաքական քննարկումներ կան, քաղաքական ենթատեքստ չկա դրա տակ։ Փաշինյանի ազած արտահայտությունը, որ մարտի 1-ին հզոր երթ է լինելու, ձեր ընդդիմախոսներն օգտագործեցին, որ սա հերթական առիթն է քաղաքականապես, չգիտեմ, էլեկտորատը ստուգելու, իրենց հետևից գնացողների թվականակը արձանագրելու, ստուգողական մի տեսակ վարությունը, հետևաբար նաև մեղադրվեցիք քաղաքականացնելու մեջ։ Ես բացեցի շղթան։ Շատ բարի, բայց եթե այդ տեսանկյունից նայենք, շատ հավանական է, որ այն մեր հայրենակիցները, որոնք հետևեն մեզ այդ օրը, թվականակը լինի, ասենք պայմանական ասած, փոքրատիվ, չնայած թե որն է փոքրատիվ կամ որը մեծատիվ, շատ հարաբերական է։ Կարող եմ ասել, դեկտեմբերյան ընտրություններից առաջ բավականին լուրջ էլի անհանգստություններ կային նաև ձեր քաղաքական թիմում, չէ՞, երթի սակավաթվության հետ կապված։ Հետևաբար, երբ որ մենք մի քայլ անում ենք, մենք չենք սպասում, թե դրանից մենք ինչ գնահատական կստանանք։ Եվ դա իշխանով կհարվածի մեր հեղինակությանը, տվյալ պահին կամ չի հարվածի։ Մենք անում ենք, որտեղ դա գտնենք, որ ճիշտ է։ Անցնենք առաջ։ Մինչև դեկտեմբերի ազգային ժողովի ընտրությունները, պարոն Աղազարյան, ասվում էր, որ չկան ներդրումներ, հա, հեղափոխությունից հետո երկրում, որովհետև արտերկրյա ներդրողները տեսնում էին որոշակի, ըստ ձեր մեկնաբանության, Փաշինյանի մեկնաբանության, դեր քաղաքական անորոշություն պետական ինստիտուտների կառավարման առումով։ Այժմ տիրապետում եք ամբողջությամբ իշխանությունը, ինչու չկան խոշոր ներդրումներ։ Դրանք որ
անմիջապես չէին լինելու։ Ես կարծում եմ, որ միջև ամառ արդեն այդ ներդրումների շունչը կզգաս։ Ռեալ ներդրումներ թե ծրագրեր։ Չէ, չէ, ռեալ ներդրումների շունչը արդեն կզգասվի։ Մենք կտեսնենք, որ այդ գործընթացը սկիզբ է առնում եւ թափ է հավաքում։ Անմիջապես չէր կարելի սպասել, որ հիմա ասենք հունվար, փետրվար կամ նույնիսկ մարտ ամիսներին արդեն դրա զգացվել։ Բայց բազմաթիվ ծրագրեր կա, բազմաթիվ խոստակցություններ կան այդ ուղղությամբ եւ ես կարծում որ ամբրանը դրանք արդեն միշտ օրեն կստանան։ Սա նորմալ է մոտարապես այս ժամանակաշրջանը, որ ամբրանը միսու արուն ստանան։ Հաշվի առնելով ձեր նախընտրական խոստումները, հեղափոխության օրերին ընչացրած խոստումները, Թրիչխաձև աճը եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ նորմալ է, որովհետեւ բոլոր դեպքերում ոնց որ ասում են ներդրումները պետք է վստահություն, ներդրումների մոտ վստահության աշխան պետք է բավականին բարձր լինի եւ դրա համար դա միշտ իներցիոն գործընթաց է եւ հետեւաբար անմիջապես նա չեն սպասի։ Բոլորս էլ մեծամասնությունս գտնում ենք, որ ընտրությունների արդյունքում իմ քարեդաշինքը պետք է տանի հաղթանակ։ Այդ եւ այդ տպավորությունը, տրամադրվածությունը, բայց դա չի նշանակում, որ արդեն ամսի 10-ին պետք է ներդրումները գան։ Հիմա այդ ամսի 10-ը, թե մարտի 15-ը, այդ ժամանակահատվածը մի քիչ հեղեղու կարելի համարել, եւ հետեւաբար ես չեմ գտնում, որ մենք հիմա որևէ ինչ-որ անորոշ վիճակում ենք գտնում, եւ այդ ներդրումների նորից կրկնում շունչը եւ ռիթմը կզգացվի, ամրանը կզգացվի։ Պարոն Ղազարյան, անորոշության մասին չէ խոսքը, մարդկանց անհամբերության ավելի շուտ մասին է խոսքը, որովհետեւ որևէ մեկը չի կարող մեղադրել այն մարդուն, ով իր կենսամակարդակը ուզում է հնարավորինս արագ լավացնել։ Հետևաբար այդ առավել եւս, որ այդ մարդը ձայնը տվել այն քաղաքական ուժին, ում վստահել է, ում հավատացել է, հետևաբար նաեւ ակնկալում է շուտափույթ փոփոխություններ իր կյանքում։ Իսկ ձեր ասած միսու արուն ստանալը ամռանը խոշոր ներդրումների տեսքով ենթադրենք, եթե պիտի լինեն, դարձյալ չի նշանակում ուղակի սառնարաններում կենսամակարդակի աճ, համաձայն չեք։ Իհարկե, եթե դա տեղի ունեն ամռանը, ապա կենսամակարդակի աճի բարձրացումը կնկատվի եւս մեկ տարի։ Չէ, մեկ տարի չէ, մի քանի ամիս։ Մի քանի ամիս։ Եվ գիտեք, շատ ժամանակ հենց երբ որ զարգացման վեկտորը յուղությունը բարձր է դառնում, սա արդեն ինքնին խթան է հանդեսանում ժողովրդի համար, քաղաքացիների համար ավելի ակտիվ դրսևորվելու, ավելի վստահությամբ դրսևորվելու եւ անմիջապես զգացվում է, որ իրենք իրենց մոտ հավատի զգացողությունը ավելի ամրապնդվում եւ իրենք ավելի լավ են աշխատում, ավելի լավ են զգում։ Այդպես կզգացվի։ Եվ արդեն ես իմ հարցազրույցից մեկի ժամանակ էլ ասացի, որ մյուս տարվա սկզբին արդեն դրա ռեալ շոշափելի արդյունքներ կտա։ Լավ, այ մարդկանց անմիջական մասնակցությանը գանք։ Տնտեսական հեղափոխության մեկնարկը հայտարարվեց, Փաշինյանն ասաց, որ ես սկսում եմ իմ երկրորդ քայլարշավը հեղափոխական, այնը դեպի տնտեսական հեղափոխություն։ Վերջին շրջանում հնչեցված մի շարք հայտարարություններ քննադատությունների արժանացան, մասնավորապես որ այտեսեք նախկին ռեժիմի օրոք չէր ասվում նման բան, հիմա ասվում է, ենթադրենք մի հարցրեք, թե ինչ է արել կառավարությունը ձեզ համար, էլ հարցրեք ինքներդ ինչ է արել ձեզ համար։ Այ ձեր կարծիքը ինչպիսին է այս մասով։ Դա շատ կարևոր է, որովհետև իրականում եթե մենք ինքներս չտրամադրվենք եւ չօգնենք կառավարությունը յուրաքանչյուրս, ապա դժվար կլինի շատ, եթե չասենք անհնարին։ Լավ, ես կարող եմ ես օրինակ բերել։ Համեցեք, եթե թույլ կտաք, ես կարող եմ օրինակ բերել։ Մի երիտասարդ իմ բարեկամներից մեկի հետ էի շփվում, որը մի փոքրիկ բիզնես ունի, եւ ինքին ինչ ասում, Պարոն Ղազարյան, եթե ես բոլոր աշխատողներին գրանցեմ, եթե բոլորին տամ աշխատավարձ ուշքան որ հարկնա, հարկերը մուծեմ, ապա ես զրո կանգնեմ, իմ արդյունքում շատ լավ կլինի, ասինքն օգուտ չեմ ունենա։ Ասեմ, ինչի՞, բայց տղա ջան, դու դպրոց չես գնացել, դու մաթեմատիկայից լավ չես, դու քո ծախսերը հաշվի, եւ ինչքան եկամուտ ես հետապնդում, 15%, 20%, դու այդ քո ծախսերի վրա քո ծառայության համար մատուցի կամ քո առազգործի համար մատուցի։ Ինքը ասում է, չէ, պարոն Ղազարյան, չի լինի, այդ դեպքում ես մրցունակ չեմ լինի այն մյուս սուբյեկտի նկատմամբ, ասեմ, բայց տեսնում ես, մրցունակ չես լինի, եթե դաշտը հավասարաչափ չլինի, իսկ եթե դաշտը հավասարաչափ լինի բոլորի համար, այդ մրցունակության աստիճան ուղղակի կբարձրանա։ Մի փոքր գործընթացի արդյունքում գները կբարձրանան, դա հասկանալի է, որ գները կբարձրանան, բայց գները կբարձրանան եւ այդ բարձրացած գների շնորհիվ հարկային մուտքերը կմեծանան բյուջե, եւ այդ միջոցները կուղղվեն սոցիալական հարցերի լուսման համար։ Իսկ նրանք, ովքեր այսպես թե այնպես բարեկեցիկ կյանքով էին ապրում, ասենք խնդիրներ չունեին, իրենք մի փոքր գիրեվի կներվեն, շատ շնչին, բայց
դրա փոխարեն մենք ունենանք տնտեսության զարգացման լուրջ նախադրյալներ։ Պարոն Ղազարյան, դամա յուրաքանչյուրից է կախված։ Մենք պիտի ամբողջովին գնանք դրան։ Այդ տեսեք, դուք էլ եք ասում, յուրաքանչյուրից է կախված։ Դուք ասում եք, որ մի հարցրեք կառավարությունն ինչ է արել քեզ համար, հարցրու թե դու ինքդ ինչ ես արել քեզ համար։ Դուք ասում եք, պետք է ձեր գլխում հաղթահարեք ձեր աղքատությունը։ Այս ամեն ինչը դժվար է առարկել, հա, որպես գաղափարախոսություն, որպես փիլիսոփայություն։ Բայց ինչու, բայց նախկին ռեժիմի օրոք ձեր թիրախը բացառապես կառավարությունն էր։ Եվ դուք մեղադրում եք, որպեսզի կառավարությունը պայման ստեղծեր, գեներացներ միջավայր, որպեսզի մարդիկ աշխատեին։ Ինչու թիրախ դարձրել եք այն ժամանակ կառավարությունը, հիմա հակառակն եք պնդում։ Դե տեսնում եք, ես իհարկե շատ հաճել եմ ինձ դրել զրուցելը, որովհետև միշտ բովանդակային է ստացվում։ Դուք ձեր խոսքի սկզբում մի քիչ առաջ ասացիք, որ մի բանը, երբ դու ընդդիմություն ես, եւ ուրիշ բանը, երբ դու իշխանություն ես։ Հիմա քննադատության ժամանակ ես անդադար կրկնում եմ, քննադատության ժամանակ, երբ դու ընդդիմություն ես, շատ ժամանակ դու չես տիրապետում ամբողջական ինֆորմացիան եւ կարող ես քննադատականների մեջ որոշակի հղկումների ճշգրտումների կարիք ունենալ։ Մի փոքր գրոտեսկ ունենա։ Հիմա մի քիչ ասենք նա քաղաքական նպատակ կարող ես դա։ Ինչ քաղաքական գործից որ չափը չանցնի։ Այո, այդ իմաստով, բայց բոլոր դեպքերում մենք այս ժամանակ ենք քաղաքացում դիմել։ Մենք այս ժամանակ ենք քաղաքացում։ Ասում ենք, որ եթե դու չուզենաս, որ հեղափոխությունը հաղթի, չի հաղթի հեղափոխությունը։ Եվ երբ որ քաղաքացին դա ընդունեց ու հասկացավ, եւ ի քաղաքացին հաղթեց, ճշտում է թե 20 հոգին հաղթեցին հեղափոխությունը, ոչ, բոլորը ցանկացան, ուզեցան, ձեր փազատվեցին 10,000-անոց շղթաների գույցունից պարտի, այսպես կոչված պսևդո պարտի զգացողությունից, իրենց թաղային հեղինակությունների նկատմամբ ազատեցին այդ շղթաներից, ազատվեցին եւ հեղափոխություն արեցին։ Հիմա էլ եթե մենք ինքներս չ շատ բարձունակ բան եմ ասում, բայց եթե մենք ինքներս չվերցնենք այդ հսկիչ դրամարկային հետաքրքրությունը, եթե չվերցնենք յուրաքանչյուրը, այդ չի ստացվի։ Կարևորը հավասարաչափ արդարացի օրենսդրական դաշտ ապահովելն է բոլոր բնակավայրերը։ Բայց չկա այդ օրենսդրական դաշտը, պարոն Ղազարյան։ Դուք ինձ ասում եք, աղքատությունը գլխումդ հաղթահարի։ Ճիշտ եք ասում, ես փորձում եմ հաղթահարել, ուզում եմ բիզնես սկսեմ, ուզում եմ վարկ վերցնեմ, գնում եմ վարկը 15%-ը։ Հա, դուք ինձ ասում եք, դու ներշնչում եք ինձ, ասում եք, խթանում եք, մոտիվացնում եք, ես գնում եմ, որպեսզի անեմ ինչ-որ բան, որ ինքս ինձ հաղթահարեմ իմ աղքատությունը, դուք ինձ ասում եք, ՀԴՄ կտրոն պահանջի, ես էլի, հա, խնդիրների առաջ եմ կանգնում, ինչ անեմ, պայման չկա։ Եթե մենք օրինակի համար, ընդհանրապես սկզբի համար պահանջենք ՀԴՄ կտրոնները եւ փողոցները անցնենք միայն ու միայն, պայմանական եմ ասում նորից, ընդհուված վայրերում, ապա դա լուրջ նախադրյալ կլինի նաեւ տնտեսական հեղափոխությունը իրականացնելու համար։ Միգուցե շատ պարզունակ բան եմ ասում, բայց նաեւ ես իմաստով եմ, որ մենք յուրաքանչյուրը համաձայն չենք, որ պիտի ցածր վարկ տրվի, որպեսզի մարդը կարողանա ինչ-որ բան անի։ Իր սեփակ, ես էլի պարզունակ բան եմ ասում։ Ինչ վերաբերում է վարկային քաղաքականությանը, ապա ես առիթ եմ ունեցել խոսելու, որ մեր մոտ դա շատ հատարակ վիճակում է։ Չնայած հիմա վերջին տարիներս կամաց-կամաց տոկոսադրույքները իջնում են, բայց բոլոր դեպքերում այն մակարդակը չի, այդ ձեր օրոք չի իջել։ Գիտեմ, ասում եմ վերջին տարիներս, ես ոչ եմ ասում մեր օրոք։ Վերջին տարիներ թեկուզ եւ իջել են տոկոսադրույքները, բայց դա դեռ նորից բավարար չի, ասենք բիզնեսը այդ իմաստով խթանելու համար։ Բայց դե մյուս կողմից էլ բանկերը, որ գործում են կենտրոնական բանկի կողմից հաստատված այդ փողի արժեքի հիման վրա, որը նույնպես կամաց-կամաց պետք է իջնի, դա էլ միանգամից չի լինում, դա շատ դժվար է։ 10-րդ ամիսն է պատտվում, որ իշխանության եք, պարոն Ղազարյան, օրինակ 0.5%-ով վարկ ենք վերցնում, 14-15%-ով մարդկանց վարկ ենք տալիս, հնարավոր չէ՞ հարցելուցել։ Չէ, այդպես չի, որ 0.5%-ով վերցնում ենք, 1.5 տալիս ենք մեր բանկերին, բանկերը մեզ տալիս են 14-15%, պարոն Ղազարյան, նորություն է։ Ես ուրիշ թվեր եմ տիրապետում, ես իհարկե կան հատուկ վարկի տեսակներ, արտոնյալ վարկերը, վարկերը ես էլ կարող եմ ասել, 9-10%-ով, որ ասենք այդպես 0.5%-ով են, բայց ընդհանուր առմամբ փողերը, որ ձեռք են բերում մեր բանկերը, բավականին թանկ են, կապ չունի դա։ Նույնիսկ այդ թանկության պայմաններում էլ շատ տեղ կա իջնելու եւ բանալու եւ բիզնեսը ֆինանսավորելու 0.5%-ով։ Անցնենք առաջ, թուքումուր ուտելով էլ լինի, անելու ենք այդ տնտեսական հեղափոխությունը, ներշնչելու ենք քաղաքացուն, որ կարող է, որ իր ուժերին պետք է հավատա եւ այլն։ Այ ինչ կոնկրետ, պարոն Ղազարյան, մեխանիզմ եք տեսնում, քաղաքացին լսում է ձեզ, փորձում է հասկանալ, ինչ ինքը պետք է անի ՀԴՄ կտրոնից բացի։
Լինելու են գործընթացներ, որոնք ցավագին են լինելու, իմ կարծիքով, սա իմ անձնական կարծիքն է, որովհետև այս ճանապարհը մի քիչ պետք է մենք ցավոտ անցնենք, կար ժամանակատվածներում լինելու են այդպիսի էպիզոդներ, թանկացումներ ենթադրենք այս կամ այն բնագավառում, ամ դժվարություններ նույնիսկ ասենք որոշ ժամանակահատվածում աշխատանքի ընդունվելու, կրճատումներ, այս ամեն ինչը լինելու են, և հնարավոր չի տնտեսական հեղափոխությունը իրականացնել առանց ոչ պոպուլիստական քայլեր անելու, քայլերը լինելու, որոնք լինելու են ոչ պոպուլիստական, և այս իմաստով այդ թուքումը, որ մենք պետք է ուտենք, ուղղակի դրան պետք է պատրաստ լինենք, որովհետև մեր հասարակությունը, ինչպես դուք նշեցիք, շուտ է սպասում արդյունքների, դրան կարող է պատահի որոշ հանգամանքների բերումը մի փոքր ձգձգվեն, պետք է ուղղակի լսվեն համբերատարությամբ, տեսնեն, որ ուղղությունը ընդհանուր առմամբ ճիշտ է, թե ոչ, որ ժամանակը տրվի, այդ իմաստով մենք թուքումը կուտենք։ Ազդակներ կան արդեն ձեր ասած հայտարարությունների, Փաշինյանի արած այս իրոք ոչ պոպուլյար, հա, երբեմն ոչ ստանդարտ հայտարարություններից, ինչ ազդակներ ունեք։ Սկսած աղքատությունը պետք է գլխում հաղթարվի, միջև ինչ է արել, ինչ ես արել, դու ինքդ քեզ համար։ Ես կարող եմ ասել, որ այս միջև այս պահը և բավականին դեռ երկար ժամանակ մեր հասարակության վստահության, այսպես կոչված մակարդակը Նիկոլ Փաշինյանի նկատմամբ լինելու է բավականին բարձր, և որն էլ հենց գրավականը պիտի լինի տնտեսական հեղափոխության հաղթանակի, այդ ժամանակահատվածում կարող են լինել տարբեր տեսակի փոփոխություններ կառավարության կազմում, նույնիսկ ինչ որ իմաստով օրենքների ընդունման ժամանակ կարող է պատահի որոշ օրենքներ ընդունվել, որ տվյալ պահին անընդհատ լինել մեր քաղաքացիների համար, բայց ես վստահ եմ, որ այդ ժողովրդի կողմից վստահության քվեն, որ ունի Նիկոլ Փաշինյանը, բավականին լավ զապասով է, և ժամանակը պետք է բավականացնի հարցերը լուծելու համար։ Հիմքերի հիմքը Փաշինյանի հեղինակությունն է։ Այս պահին դա շատ կարևոր է։ Բայց Փաշինյանը միայն Փաշինյանով չի, հասկանում եք, այսինքն պետական ինստիտուտներ են, թիմ են, հսկայական կառավարական կազմ է, որոնք պետք է իրականացնեն, հետևաբար իրենք իրենց գործնեության մեջ էլ ստանան այդ վստահության ազդակը։ Այո, մենք հիմա ոչ ենք կարող առարկել այն հանգամանքի դեմ, որ փաստորեն իշխանության բարձրագույն օղակներում կոռուպցիայի մակարդակը զրոյական է, և դա գալիս է հենց Նիկոլ Փաշինյան և մեր թիմի, քաղաքական թիմի որդեգրած կուրսից։ Այս Փաշինյանն էլ ասեց, որ հիմա էլ են։ Չէ, որ երբ մենք զրոյական է, դա չի նշանակում, որ չեն լինի դրսևորումներ, կլինեն դրսևորումներ, մարդիկ պատասխան կտան դրա համար անմիջապես, կարևորը այն է, որ դա համակարգված, այսպես կոչված բնույթ չի կրում։ Համակարգային կոռուպցիա չկա։ Համակարգային կոռուպցիա չկա, և առանձին դրսևորումներ կլինեն, և դրա համար անմիջապես նրանք պատասխան կստանան, և դրանք չեն կարող վիճակ փոխել, և մեր բիզնեսմենները ունենք հետաքրքիր իրավիճակ առաջանում, ասում եմ պարոն Ղազարյան, առաջ ավելի հեշտ էր, երբ որ մենք Մաքսայինից ապրանք էինք բերում, բերվում ավելի ժան էր ստամ, ասում իհարկե, դու Մաքսայինից ապրանք անցկացնում էիր, պետք է պետությանը մուծեիր 10,000 պայմանական ասած դոլար, մաքսատուրք որպես, չէիր մուծում 10,000 դոլարը, 5,000 էիր տալիս ինչ-որ մեկին, և դու քո ապրանքը բերում էիր, հիմա որ դու պետք է 10,000 մուծես, քեզ թվում է դա սա ահագին դժվարացնող գործելաոճը, բայց դա չի դժվարացնում, որովհետև նորից եմ ասում, եթե բոլորը ընկնեն նույն հավասար հարկային, մաքսային, օրեստրական դաշտի մեջ, բիզնեսը դրանից չի տուժի, բիզնեսը այդ դեպքում զարգացում կապրի։ Բիզնեսը չի տուժի, բայց օբյեկտիվ և հասկանալի պատճառներով գների աճ տեղի։ Այդ գների աճի հետևանքով պետական բյուջե մուտքագրումները այնքան կլինեն, որ պետությունը կկարողանա կոմպենսացնել այն մի քիչ պաշտպանված խավի համար այդ սոցիալական բեռը թեթևացնել, իսկ նրանք, ովքեր ստանում են բավականին լուրջ աշխատավարձներ, թող ամսական մի անգամ պակաս գնան, ասենք թե ռեստորան, ոչինչ, միաժամանակ։ Կոռուպցիայի թեման էլ շոշափեցինք, ի դեպ կոռուպցիայի դեմ պայքար, ձեր վերջին հարցազրույցներից մեկում, պարոն Ղազարյան, դուք նշեցիք մի ուշագրավ միտք, որը ինչի մասին հաղորդման սկզբում նշեցի, երկու ձեր թիմակիցների էլ, ձեր ընդդիմախոսների կողմից էլ քննադատության արժանացավ, խոսքը 70% կոչվածի մասին է, ինչ եք դուք ասում, ասում եք 70 ապորինի հարստացածները իրենց սեփական ունեցվածքից պետք է մոտավորապես 70% մուծվեն բյուջե, ինչպես ասում են, ես ամենից ճիշտ ասեցի։ Այո, այդ իմաստով ճիշտ էր, ուղղակի առիթից օգտվելով մի փոքր պարզաբանում տամ, որովհետև իսկապես շատ մեծ
այսպես կոչված տիեզերական ամուկ է բարձրացել այս հարցը, ընդ որում ինձ քննադատում են երկու կողմից էլ։ Մի կողմից ասում են, թե ինչի 70 և ոչ ավելի շատ, եթե դա ապօրինի ձեռբերված ձեր թիմակիցները, իմ թիմակիցների շրջանակներում էլ, եւ քաղաքացիներ էլ, նամակներ են ստանում, զանգեր են ստանում, եւ մյուս կողմից ասում են, բայց ո՞նց կարելի է մարդկանց այդպես բանը հարստությունը հետ վերցնել։ Չէ՞ որտեղից որոշեցիք 70։ Կա որտեղից որոշեցիք 70։ Չէ՞ որ այս դեպքում մեր պոտենցիալ ներդրողները կզգուշանան, ներդրողները կատարեն, կխրտնեն, խանգարի։ Հիմա փորձեմ պատասխանել երկու հարցն էլ։ Ինչու 70% եւ ոչ ավելի։ Դե հիմա 70-ը խոսքը գրում է 70-ի մասին, կարող է դառնալ 73, չգիտեմ, կամ մի ուրիշ թիվ։ Այստեղ հարցը այն է, որ եթե մեր բիզնեսմենները, մեծահարուստ բիզնեսմենները, հարուստները, մեծահարուստները դա անում են կամավորության սկզբունքի հիման վրա, այսինքն իրենք գալիս են ներկայանում են համապատասխան մարմնին եւ ներկայացում են ես ողջ ունեցվածքը, տատիկի, մուրաքրոշ որդու, հորքուրի աղջկա անունով ձևակերպված բոլոր հարստությունները դնում են, ունեցվածքը դնում են համապատասխան մարմնի առջև, այդ դեպքում պետությունը 70%-ը վերցնում է իրեն որպես կամ գույքի ձևով, կամ դրամի ձևով, իսկ 30%-ի համար հայտարարում է ամնիստիա, եթե կամավոր են անում։ Եթե կամավոր չանեն, ապա օրենքով սահմանված կարգով, եթե չհիմնավորեն իրենց հարստությունը, դա ամբողջությամբ պետք է արգրավի, բայց ինչի՞ թողնենք 30 կամ 25 մոտավորապես տոկոս, որովհետև եթե դրանից ներքև լինի, ապա տնտեսվարող սուբյեկտի համար դա գործարար կլինի, իսկ մեզ պետք չի այս պահին գործարաններ փակենք, աշխատատեղեր վերացնենք, թողնենք, որ այդ 30%-ը մնա, որ այդ տվյալ բիզնեսմենը արդեն արդար մաքուր օրենսդրական դաշտում կարողանա իր գործունեությունը ծավալի եւ նորից զարգանա, դա ոչ մի պատմական չէ։ Իսկ ինչ վերաբերում է ինվեստորներին բանը խրտնեցնելուն, ներդրողներին խրտնեցնելուն, ապա ես պետք է ասեմ, որ հենց այդ ապօրինի ձեռբերած հարստությունների հիմքում շատ դեպքերում ընկած է հենց ինվեստորներին թույլ տվեք այս բառը օգտագործել, քցելու ճանապարհով ձեռբերված գումարներ։ Եթե լուրջ ինվեստորը տեսնում է, որ պետությունը մի կողմից հայտարարում է, որ ամեն ինչ ազատ է, կարող եք գալ եւ ձեր բիզնես ծրագրերը իրականացնել մեր երկրում, օրենսդրությունը փոխենք համապատասխան, լավ պայմաններ ենք առաջարկում, նախատեսվում է այդպիսի պայմաններ, եւ մյուս կողմից էլ ինքը տերություն է անում, որպեսզի ապօրինի հարստացողները, չէ՞ որ ապօրինի հարստացողները միշտ խարխլում են տնտեսական դաշտը, ֆինանսական դաշտը, հարկային դաշտը, խարխլում են, ստեղծում է գնագոյացման մի հատ աննորմալ իրավիճակ, որ չգիտես ո՞նց արտադրես հացը, որ կարողանաս մրցունակ լինես իմիս հացարտադրողի հետ, կամ մի քիչ ծառայություն ո՞նց մատուցես, որ կարողանաս մրցունակ լինես իմիս ծառայողի հետ։ Դա մը պետք է դաշտը լինի բոլորի համար հավասար եւ ներդրողները օտար երկա առավելևս ինք չեմ կարծում որ ես երկուցից ներվեն։ Ամբողջ խնդիրն այն էր, որ ձեզ ուղղվում էր հարցը, դուք ինչպես որոշեցիք այդ 70%-ը, բայց հիմա ես հասկացա, որ դուք սա առաջարկ եք անում։ Սա առաջարկ է որպես, եթե իրենք կամավորության սկզբունքներով գան, չէ, 70%-ն այնպես պատահական թիվ չի։ Ես պատահական բերեցի, հա, բայց որ մարդիկ գալիս են, կամավորն էլ հետաքրքիր խայծ է, հա, այսինքն մարդը իր սեփական կամքով ասում է, որ այո, ես ապուրինի հարստացած եմ, ընդունեք, այսինքն սա գործ է։ Չէ, դե հիմա գիտեք ինչ կա, եթե ինքը եթե գերիկը հիմնավորի, ապա դա ուրիշ հարց է։ Եթե այդ քաղաք այդ բանը ասեք պայմանական ասած, այսինքն մոտիվացնում է, որ ձեր գողացածի 30%-ը պայք ես։ Պայմանական ասած շատ վտանգավոր բան եք ասում, մոտիվացնում եմ, հա, բայց ես ոչ թե մոտիվացնում եմ, ասում եմ ուղղակի կամավորության հիմունքներով, եթե արվի դա, սա այն տեսակետն է ընդամենը, սա ոչ իմ քաղաքական թիմում է քննարկվել, սա ոչ իմ քաղաքական թիմում է քննարկվել, ոչ էլ մեր խմբակցությունում է քննարկվել այս հարցը, սա իմ մտածումն է, որպեսզի այն արժեհամակարգը, որ ստեղծվել է հեղափոխության կողմից, ասենք թավշյա, համերաշխության եւ այլ արժեհամակարգով շարժվենք, մեր խոշոր բիզնեսմենները, մեր մեծահարուստները նույնպես վերագնահատեն ամեն ինչը եւ իրենք կատարեն իրենց հեղափոխությունը։ Ես կարծում եմ, որ այդ դեպքում կարելի կլինի այն 30%-ը, մի քիչ 30 չէ, որոշենք 20, չգիտեմ, ասենք, եթե դա դառնա քննարկումների առարկա, ապա մի մասը ներվի, երբ որ իրանք ամբողջովին ներկայացնեն, եւ որպեսզի թույլ տանք
Իրենք շարունակեն իրենց բիզնեսը։ Ճիշտ է, իրենք շատ ժամանակ չարաշահել են օրենքները, շրջանցել են օրենքները, չարաշահել են իրենց դիրքը, բայց այդուհանդերձ իրենց բիզնեսը զգացողությունը, փողերի նկատմամբ իրենց վերաբերմունքը, տտեսություն վարելու իրենց ունակությունը ավելի բարձր է, քան իմը, օրինակ, քան մեկ ուրիշինը։ Հետևաբար այդ մարդուն բռնենք, խեղդենք, գցենք փողոց, ընդհանրապես, իմ կարծիքով այդ նպատակարմար չի, դա էլ է իշտ որ իմաստով ազգային հարստություն։ Ամեն դեպքում խեղտելուց պետական բյուջե փող չի գա, տնտեսություն չի զարգանում, կուլակաթափության վրեժության այլ ընտրանք։ Այո, չպիտի հասնի կուլակաթափության աստիճանի, այդ չպիտի հասնի կուլակաթափության աստիճանի։ Դա իմ անհանգստությունն է 70-30 պայմանական որ կա, որպեսզի մենք չհասնենք այն վիճակին, որ դառնա կուլակաթափություն։ Հետաքրքիր կլինի գոնե մի որոշ ժամանակ անց արձանագրել, թե արդյոք որևէ ազդակի կուլիսային ներքին մակարդակով, չէ՞։ Չէ, ինչի՞, դու բաց լինի դա, դու բաց լինի, այսքան հրապարակային չեմ կարծում այս կամ այն բոլոր դեպքերում բիզնեսմենը։ Բոլոր դեպքերում, եթե ստացվի, սա միգուցե եթե երաշխավորեք նաև անանունությունը, ուրեմն գուցե եւ արձագանքը բավականին լայն լինի։ Դե եթե հիմա եթե իմ ընկերների շրջանակներում այս առաջարկությունը հետաքրքրություն է կայացնի, այդ դեպքում կարող ենք քննարկել եւ համապատասխան այնպիսի որոշումներ ընդունենք, որը ընդունելի լինի եւ կարելի կլինի կիրարկել։ Միգուցե սա ընդհանրապես մի ուտոպիստական ցանկություն է, միգուցե մենք վերցնենք եւ քննարկենք ճանապարհով, որ չէ, մեր 100% ներկայացնում հետևենք, մենք դա ինքան միջոցներ կծախսենք, ինքան ժամանակ կծախսենք, եւ այդ ճանապարհի մենք հսկայական կորուստներ կունենանք, հսկայական։ Տեսեք, իշխանությունից մինչև իշխանության գալը ձեր թիմը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ քննադատում էր նախկին ռեժիմը եւ ասում թալանված միլիարդների մասին։ Ձեր կարծիքով այս 10 ամսվա կոռուպցիայի դեմ պայքարը, հա, բյուջե փողերի վերադարձը, ձևակերպումը դուք ինքներդ կտաք, ի՞նչ դինամիկա ունի։ Միլիարդի ամենայն դեպս եւ որքանով ես եմ տեսեղյակ 100-ի էլ չի ասել, 100 միլիոնի էլ չի ասել գումարի փողերի վերադարձը։ Չէ, միլիարդը չի ասել իհարկե, բայց որտեղ եք դուք սխալվում, պարոն Ազերյան։ Ասելուց թե հիմա գուցե ի՞նչ իմաստով սխալվում։ Միլիարդներ չեն թալանվել, թե Չէ, միլիարդներ թալանվել են։ Միլիարդներ թալանվել են անկասկած, բայց թե ինչքան է հետ բերվել պետական բյուջե, ես կարծում եմ դա չնչին մասը։ Այս պահին դա կարելի համարել ընդհանրապես չնչին մասը, բայց կարևորը այն է, որ ասենք այդ գործընթացը գնա եւ հետեւողականներով շարունակի միջև էր, բայց իմ խորին համոզմամբ եթե չարվի մոտավորապես կամ իմ առաջարկության նման, այդ իմ համոզմունքն է, դրա նման մի բան, ապա արդյունքները դժվար թե լինեն շատ արագ երևացող, գտնեն երկար ժամանակահատվածի համար, այդ էլ արդեն հղի ուրիշ վտանգներով, որ տնտեսությունը կարող է պատահել այդ իմաստով մի քիչ տեղում որոշ ուղություններով, ասենք այդ անձերի հետ կապված որոշակի դժվարություններ ունենա։ Այսպես ասած շահագրգիռ առաջարկներով դուք փորձում եք արագացնել այդ գործընթացը։ Ես, այո, եթե դու պատկերացրեք, ասենք պատկերավոր ասեք, իմ առաջարկությունը ընդունելի լինի մեր հայրենակից բիզնեսմենների համար, եւ դա տեղի ունենա ընդամենը ասենք մի 6-7-8 ամսվա ընթացքում։ Այլ դեպքում մենք ոչ մի ներդրումը կարիք չի ունենա։ Դե մի միլիոն եթե ապորինի հարստացել եմ, 300-ը ինձ եմ պահում, 700-ը բյուջե։ Հետաքրքիր առաջարկ։ Դե հիմա որն է լավը, որ ընդհանրապես պահվի մնացածը բոլորը։ Տեսնենք, Միշտ էլ նույնիսկ ամենա, բայց այստեղ քանի որ հիշեցի, ասեմ, դա չի ազատում որևէ այլ պատասխանատվությունից, այլ այդ այլը ինչ ավելի։ Օրինակ իմ հրաշվաշանի մեկը մի հատ քրեական հանցագործության մեջ թաթախված լինի, դա չի նշանակում ինքը իր ունեցվածքի 70%-ը եթե տվել է, ապա բոլոր մյուս պատասխանատվությունից ազատվա։ Ոչ, միայն ամնիստիա, այսպես կոչված տնտեսական այդ տիպի օրենքի շեղվելու համար։ Մանրամասները, եթե իհարկե սահուրակարգ մտնի կամ քննարկվի, կարծում եմ ավելի ընդհանուր կասեք։ Վերջին հարցս ներքաղաքական զարգացումների համատեքստում քաղաքական ուժերի։ Պարոն Ղազարյան, ժամանակին Սասնա ծառերի մասին դուք դրական էիք արտահայտվում։ Այժմ նրանք սպառնում են, որ եթե իրենց կողմնակիցները չազատվեն, նրանք ապստամբություն կանեն։ Լսել եք պարոն Սեֆիլյանի այդ հայտարարությունը։ Լսել եմ։ Ուղղակի լավ չեմ հասկանում, թե ինչ նշանակում դրական արտահայտվել։ Ես ասել եմ, որ ՊՊՑ-ն դիգրավումից հետո։ ՊՊՑ-ն դիգրավումից հետո։
Ես դրական եմ արտահայտվել, ես ոչնչ դրանից չէ, ներեգություն, ՊՊՑ գնդի գրավումից հետո ես նկատի ունեմ, որ թեկուզ վերջին խորհրդարանական ընտրություններին ասցիք, որ խորհրդարանում այո, նրանք կարող են եւ պետք է տեղ ունենան։ Այո, որովհետեւ սասնա ծառերի գործնության հետ կապված այն ինչ որ իրանք արեցին, մի մասը մի մեղումով, մի մասը մի ուրիշ մեղումով, ազնիվ մեղումով, մի մասը սխալվելով, չասենք ուրիշ բան, իրենք ժողովրդի մեջ ունեին որոշակի հնարան, ասենք ժողովրդի մեջ որոշակի համակրանքի մաս ունեին, եւ հետեւաբար շատ հավանական է, որ այդ համակրանքը տոկոսներով արտահայտվել եւ իրենք լինեին խորհրդարան, ես ինչի դեմ չէի, որովհետեւ ես միշտ կարող եմ, որ քաղաքական պայքարը լինի քաղաքակիր ձևով, բայց քաղաքական պայքարը լինի քաղաքակիր ձևով, ձեր խոսքերը դուք ես կներեք, որ ընդհատում եմ, բայց քաղաքական ուժը վերոհիշյալ, որպես քաղաքական պլատֆորմ հիմնվել է քաղաքակիր ձևերով, պարոն Աղազարյան, չէ, թե բռնության եւ այլ բարեր չօգտագործեմ, առնվազն բռնության հիմքի վրա, ես իհարկե զարմանում եմ կամ երևի սխալ եմ հասկացվել, որ իմ խոսքերը որպես դրական են գնահատվել իրենց կատարած քայլի նկատմամբ, ես այդպիսի բան երևի թե չեմ ուզեցել ասեմ, ես ինիկատի եմ ունեցել, որ այն մղումը, որ իրենց մոտ կար իշխանությունների տարիներով գործած չարագործությունների դեմ պայքարելու այդ մղումը ես հասկանում էի, ձևը ես ասել եմ, որ ես չեմ ընդունում այդ ձևը, բայց քանի որ իրենք ժողովրդի մեջ նորից եմ կրկնում որոշակի համակրանքի, որոշակի շերտ կար մեր հայրենակիցների մոտ, որ համակրանքը վերլուծված իրենց նկատմամբ, ես կարծում եմ, որ խորհրդարանում կլինեն եւ ես դեմ չեմ լինի, որ խորհրդարանում, իսկ իր վերաբերում Ժիրան Սեֆիլյանի վերջի հայտարարությունը, ապա բանա, ես կարծում եմ, որ իրենք ճիշտ ճանապարհի վրա չեն, եթե մեղմ արտահայտենք ապստամբությունը նկատի ունենք, իհարկե ձեր դեմ հնարավոր չէ ապստամբել, պարոն Աղազարյան, չէ, բոլորի դեմ է հնարավոր ապստամբել, բայց դա ճիշտ ճանապարհը չի, ճիշտ ճանապարհը մենք ցույց տվեցինք վարչապետի գլխավորությամբ, հեղափոխություն, հեղափոխությունը մի ուրիշ բան, ապստամբությունը մի ուրիշ բան, ինչ է ապստամբությունը, ապստամբությունը մոտենում է ինչ որտեղ նաև հեղաշրջման, ապստամբությունը անում են արտաքին ճշնամու դեմ, երբ որ դու զենքը վերցնում ես եւ պայքարում ես քո արտաքին ճշնամու դեմ, դու ներսում չպիտի ունես ճշնամիներ, դու ներսում պետք է ունես միայն ու միայն հակառակորդներ, եւ այդ հակառակորդների դեմ պայքարը պետք է լինի այդ երկրում ընդունված օրենքների շրջանակներում քաղաքական ձևով, ոնց որ մենք փաստորեն արեցինք, ճիշտ է, ճշմ գործադրեցինք, բայց ճշմը գործադրեց ոչ ժողովուրդը, հիմա եթե Ժիրան Սեֆիլյանին հաջողվի առաջիկա ժամանակահատվածում լայն մասաներ դուրս բերի ինչ որ հարցի լուծման համար եւ այդ հարցը լուծում չստանա, ես շատ խիստ կզարմանամ, լուծում կստանա, ի պատասխան ապստամբության ինչ քայլերի կդիմեք, դա իհարկե իրավապահ մարմինների գործն է, բայց ես կոմ կլինեմ ցանկացած կոշտ դրսևորման օրենքի շրջանակներում, այո, բանով ձեր շնորհակալություն, շնորհակալ Հարգելի հեռուստադիտողներ, 24 TV-ի ուղիղ եթերում էինք ներքաղաքական մի շարք ուշագրավ զարգացումների եւ հարցերի շուրջ զրուցում էի իմ քայլը դաշինքի պատգամավոր Հովիկ Աղազարյանի հետ։ Շնորհակալություն ու շատ ուրախության համար։